սիրելի Հայկ և Կարինե, համատեղ կյանքի երկար դարիների ընթացքում ամրապնդեք ձեր ընտանիքի երջանկությունը, հաղթահարեք դժվարությունները և եղեք հայոց պետության արժանի քաղաքացիներ։ Համաձայն Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության այսօր կենտրոն և նոր Քմարաշի ԿԿԱԿ տարածքային բաժինը սիրով գրանցում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ Հայկ Գևորգյանի և Կարինե Բաղդասարյանի ամուսնությունը։ Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսդրության համաձայն հայտարարում եմ ձեզ օրինական այր